Տեղին եմ համարում անդրադառնալ առողջության ապահովագրության խնդրին, քանի որ առողջապահական համակարգը ըստ երևույթին ամենակայացած համակարգերից է Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ ամենակայացած համակարգի խնդիրներից, եթե թե այսօր խոսենք, հասկանանք, մենք կհասկանանք նաեւ մոտավորապես, հա, ընդհանուր գծերով ինչ մասշտաբի եւ ինչ խնդիրներ կան մնացած համակարգերում, այսպես կոչված մնացած ինստիտուտներում, թե իրավական, թե տնտեսական, թե չգիտեմ կրթական, ինչ որ առանձին-առանձին համակարգեր, եթե վերցնենք մեր պետության, այդ բոլորը ավելի լավ վիճակում չեն, քան առողջապահական համակարգ։ Ժամանակին կարծում էին, որ բանակն է ամենակայացած համակարգ, իհարկե դա այդպես չի եւ այդպես չի էլ եղել։ Ինչու? Որովհետեւ որևիցե մի համակարգի կայացվածության աստիճանը հասկանալու համար պետք է այդ համակարգը ենթարկես ցնցումների, ստրեսների եւ տեսնես ինչքանով է ինքը դիմանում այդ քննությանը։ Առողջապահական համակարգը ըստ էության հաճախակի է ցնցումների քննության ենթարկվում, նա մանավանդ, որ ամեն օր պացիենտը, որը դիմում է բուժօգնության, ու տարբերակներ այնտեղ շատ չեն, կամ լավանում է, կամ ոչ, կամ փրկվում է, կամ մահանում է, եւ արդյունքում ըստ դրա դու կարող ես հասկանալ վերջին հաշվով համակարգը էֆեկտիվ է աշխատում, թե չէ։ Ну լավից վատից աշխատում է։ Ինչի՞ չես ասի, օրինակ կրթական համակարգի վրա։ 10 տարի երեխեն սովորում է, թե 10 տարի ոչ ոք գործ չի անում այդ երեխու վրա։ Ինքն էլ իսկ չի ընդունվում, դրա համար ոչ ոք էլի պատասխանատվություն չի կրում, որ այդ երեխեն իսկ չընդունվավ։ Հետո կամ ընդունվում, ավարտում աշխատանք, չի գտնում էլի ոչ ոք պատասխանատվություն չի կրում, բայց բժշկական պարագայում տենց չի։ Երկու օր բուժեցի, լավ չեղավ, երրորդ օրը ինքը պահանջում, ասում է՝ դու ես քեզ դիմել եմ, դու ինձ չես կարողանում օգնել։ Երրորդ օրը պահանջում է։ Կամ բանակը, հա, այդ քննությանը չէր ենթարկվել։ Մի անգամ 16 թվին էր քննության ենթարկվել ու այդ դեպի քննությունից կդրվել էր մեր բանակը, ինչքան էլ մենք փորձենք տենց մեզ ներշնչել կամ ուրա հայրենասիրական երազախափություններով մխիթարել, իրականում այդպես չէր։ Մենք ունեցել էինք կոլուստներ եւ այդ կոլուստները ուրեմն մեր վրա շատ թանկ նստեց հետագայում, եւ այդ ընթացքում էլ մենք չկարողացանք հարցել ուծել։ Այդ ժամանակ արդեն իսկ 44-օրյա պատերազմը առավել եւս հարգել էին։ Այս դրա համար եկեք իրականությանը նայենք ուղիղ եւ փորձենք նախ ինքներս մեր դիագնոզը իմանանք, հետո բուժենք։ Ընդհանրապես այդ հին բանը, որ դիագնոզը, եթե մի քիչ լուրջ հիվանդության մասին է, հիվանդից պետքա թաքցնել, հիվանդից պետքա թաքցնել, եթե լուծումներ չունես։ Եթե լուծումներ ունես, ապա կարող ես արխային հիվանդությանը, հիվանդին ասել իր հիվանդությունը։ Ինչքան էլ դա չարվորակ դիագնոզ լինի, եթե դու լուծումներ ունես, եթե անելիքներ կան, ապա դու կարող ես ուղիղ պացիենտին ներկայացնել եւ իր խնդիրը, եւ դրա լուծումը։ Այերբ որ լուծումը չունես, այդ դեպքում մարդուն, որպեսզի այդպես փաստի առաջ չկանգնացնես, խնդիրը ձևակերպեցիր, բայց լուծում չես առաջարկում, ավելին ասես, լուծում չունի այդ խնդիրը, այս դեպքում պրոբլեմա։ Եվ այսպիսով անցնենք առողջապահական համակարգի ապահովագրությանը։ Ժամանակ առ ժամանակ այս հարցը վեր են հանում թե առողջապահության նախարարությունից, թե առողջապահության, ну, առողջապահությունով զբաղվող այլ անձին, ժամանակ առ ժամանակ այս հարցը վերև են բարձրացնում։ Ոստեղ շատ-շատ, Տյոմ ջան, պրիվետ, ոստեղ շատ-շատ կարևոր բան կա։ Մի հատ հարց կա, ժողովուրդ ջան, հիմնական խնդիրը, երբ որ ներկայացնում են, հա, որպես խնդիր, դա այն է, թե ինչ փողերով ու ինչ ձևենք վճարելու առողջապահության համար, բժիշկներին, բժշկությանը ինչ փողերով եւ ոնց ենք վճարելու, ամբողջ խնդիրը գալի կանգնում է սրան։ Ստեղծենք մի հատ մեխանիզմ, դա կլինի պարտադիր, կլինի կամավոր, կլինի համապարփակ, կլինի պետական, կլինի մասնավոր, ուղիներ են փնտրում հիմնականում, թե ինչ ձևով են փողը ճարելու եւ ինչ ձևով են վճարելու։ Եվ ամենևին չի քննարկվում, թե հլը մի ոպե, ինչի դիմաց ենք վճարելու։ Այդ փողը, որ ուզում եք ծախսեք, ինչի վրա եք ուզում ծախսեք։ Այդ առողջապահություն, բուժօգնություն ասվածը, դա ինչ բան է։ Արդյոք, նայեք, եթե դու ուզում ես, օրինակ, տաքսի սերվիզը ապահովագրես, որ մարդիկ ամսական ինչ-որ փող տան ու էլ վերջ, տաքսիներին փող չվճարեն, ամբողջ տարին
octaven taxi tarayutyunits arants phogh vcharelu bats amsekan inchor ashghatavarzits inchor tokos kam chigidem inchor yeganakov phogha bats et taxi servise ashghatuma normal apahovuma servis et mekhenaner nishkan en varrum benzin en varrum gaz en varrum dizel en te benzina varrum ban 1000 kilometri el militer yugha varrum ինչ վիճակում է քո առողջապահական ապարատը, ինչ ծախսեր է քաշում եւ ինչքանով են այդ ծախսերը արդյունավետ։ Այս հարցերի պատասխանը չի քննարկվում։ Ինչու՞։ Չգիտեմ, իրացից հարցրեք, ովքեր այս հարցերով զբաղվում են։ Իսկ հիմա ես ուզում եմ առաջի հերթին, մինչև կանդրադառնանք այն հարցին, թե ինչ փողեր եւ ոնց վճարենք, առաջի հարցին եկեք մի հատ տենանք մեր առողջապահական ապարատը Իրանից ինչա ներկայացնում։ Ես անունը կդնեմ ամենակայացած համակարգնա ուշադրություն։ Մնացած բոլոր համակարգերից Հայաստանում ամենակայացած համակարգնա ու այդ համակարգին ես կանվանեմ Զիբիլ։ Առողջապահական համակարգը, որ հիմա կա, ես դրա անունը կդնեմ Զիբիլ։ Հələ պատկերացեք, սա ամենակայացած համակարգն է, հա։ Հիմա գնացինք սկսեմ ամենապրիմիտիվ, դեղեր, դեղատներ, հարգելիներս, առողջապահական համակարգը ծախսում է որոշակի քանակի եւ որոշակի արժեք ունեցող, փող արժեցող դեղեր, դեղորայքային բուժումներ։ Մի կողմ թողնել բուժման արդյունավետությունն ու ճշտությունը։ Եկեք մտնենք մեր ապտեկա եւ դուք կտեսնեք, որ նույն դեղից, ի՞նչ տեսած է, ի՞նչ կա։ Մի հատ կա։ Այսի օմեպրազոլից է։ Նույն օմեպրազոլից, նույն ցեֆտրիաքսոնից, նույն պարացետամոլից գոյությունն ենթադրենք 50 դրամանոց, 100 դրամանոց եւ գոյությունի 1000 դրամանոց։ Նույն դեղը 50 դրամով էլ կա, 1000 դրամով էլ կա։ Ըստ էության ստեղ պրեստիժի հարց չկա, այսինքն այնպես չի, որ մի խումբ մարդի գնում են ցեֆտրաքսոն բելարուսական առնում են 300 դրամով, այն մյուսները ռոցեֆինն են առնում, ենթադրենք 5000 դրամով, գները չեմ չափազանցնում, հələ կարող եմ հենց հիմա մի հատ ինձ մոտ ստուգել, մտնում եմ Alpha Farm-ի, ցեֆտրիաքսոն ամենատիպիկ։ Հիմա ցեֆտրիաքսոն 1 գրամ բարիսովսկի, ուրեմն 182 դրամ, մի խոսքով 200 դրամ, եւ ռոցեֆին 5000 դրամ, 5035 դրամ։ Ահա, դեղատանը գոյություն ցեֆտրիաքսոնը 200 դրամով եւ նույն ցեֆտրիաքսոնը 5000 դրամով։ Հիմա այնպես չի, որ այս ցեֆտրիաքսոնը սրսկվող մարդիկ ֆլակոնները, ապակիները պահում են, նոր տարվան կախում են տոնածառից ու ասենք թե հյուրերը իրանց տուն որ գալիս են, տենում են, որ իրանք այսինչ օլիգարխի кайֆերի մեջ են, տոնածառից ցեֆտրիաքսոնի ռոցեֆինն է կախած 5000-անոց, իսկ այն աղքատի տանը ենթադրենք բելարուսականն է կախված կամ չգիտեմ ինչա, ռուսականն է կամ չգիտեմ ինչականն է, կորեականն է կախված։ Այդպես բան չկա, դա ցույց տալու բան չկա, սա ժամացույց չի, էլի որ ասենք բոլորի հեռախոսների վրա կա, բայց մարդիկ շքեղության ծախս են անում, տենց ժամացույց են կապում, իրանց իհարկե անհարմար է բանը, բայց իրանք ցույց են տալի իրանց սոցիալական ստատուսը կամ իրանց ունեցվածքը։ Ցեֆտրիաքսոնի ներարկումների վրա ոչ ոք իր սոցիալական ստատուսը ցույց չի տալի։ Ու այնպես չի, որ մեկի քամակը պակասա ցավում, կան են մյուսինը, որ ասես գնաց բան վերցրի։ Ինչի է դեղատանը, նույն դեղը 200 դրամանոց ու 5000-անոց դրամանոցը իրար կող դրած։ Օրենքով պիտի ոչ ոք 5000-անոցը չառներ, չէ՞, բոլորը պիտի 200 դրամանոցն առնեն, որտեղ որ դեբիլ չեն մարդիկ։ Այդքան նույն բանը, եթե կարելի է 200 դրամով ձեռք բերել, գնաս 5000 դրամ տաս։ Ոչ, մարդիկ ասում են ու բժիշկները, որոնք նշանակում են անում, ասում են նա ավելի որակով կլինի, իսկ ես մեկ անվորակա։ Հիմա հարց, ինչ գործ ունի անվորակ դեղը, դեղատանը։
Ինչ գործ ունի անվորակ դեղը շրջանառության մեջ։ Ուրեմն պետությունը ճիշտ վերահսկողություն չի անում եւ թույլ է տալիս, որ 200 դրամանոց ենթադրենք անվորակ դեղը մտնի դեղատուն։ Կամ դեղը որակյալա, պետությունը նորմալ վստահ բանը վստահելի հսկողություն անում եւ այն 5000 դրամը այդ դեպքում ինչ գործ ունի։ Ու ինչու է մեկը ուրեմն հանցավոր համաձայնության է եկել Ռոցեֆին ծախող ֆիրմայի հետ, օրինակ, կամ ապտեկայի հետ հանցավոր համաձայնության է եկել, ուրեմն եթե 200 դրամանոցը որակով է, ու հիվանդի գլխին սարկում են, հիվանդի չհասկանալով գնում է 5000 դրամանոցն առնում։ Հիմա պարոնայք առողջապահության համակարգի պատասխանատուներ կամ տիկնայք եւ պարոնայք պատասխանատուներ ամերիկյան համալսարանից սկսած մինչեւ չգիտեմ այն վերջի բանը ՊՕԱԿ են կոչվում, ՊՕԱԿ-ի նաչալնիկը։ Հլա ինձ բացատրեք, տեսնեմ ես ինչ հաշիվա։ Որտեղ եք դու գլխարադ անում, ժողովուրդ ջան։ Ոնց կարաս դու խոսաս առողջապահության ապահովագրության մասին, երբ որ դու չգիտես քո մոտ ռոցեֆինը 200 դրամ է արժանալու թե 5000 դրամ։ Դու գալու ես վաղը ասես Հայկ Մանասյան, ես հաշվարկներ եմ արել եւ եկել եմ այն եզրակացության, որ ենթադրենք Հայաստանի Հանրապետության 1 բնակչին տարեկան պետքա ենթադրենք 1000 դրամ։ Հիմա այդ 1000 դրամը որով է սարը, ռոցեֆինով 5000 դրամանոց, թե Բարիսովսկի ցերտրիաքսոնով 200 դրամանոց, այդ ինչ հաշվարկ է սարը։ Ոնց է սարել։ Ոնց կարա դեղատանը նույն դեղը լինի երկու գին, պրիտոմ մեկը մյուսից 25 անգամ ավելի թանկ։ Ու սա մի դեղ չի, սա լիքն է։ Լիքը սենց օրինակներ ես կարամ բերեմ։ Հետևաբար, ստեղ չի կարա լինի առողջապահական ապահովագրություն, եթե դու չունես նորմալ վերահսկողություն դեղորայքային ծախսի հետ կապված։ Իս դեղորայքային ծախսը պիտի երաշխավորված լինի որակով։ Այսինքն դու պիտի ծախսես երաշխավորված որակի դիմաց։ Եթե երաշխավորված, այդ երաշխակը տալիս է պետությունը, իրա ինչ որ բանը, լաբորատորիաներով եւ ստուգիչ, վերահսկիչ, չգիտեմ ինչ մեխանիզմով։ Եթե դու այդ վերահսկողությունը չես անում, ընկեր ջան, լինում է այն բարդակը, որ հիմա կա։ Ավելին ձեզ ասեմ, վերջին հաշվով դուք ինձ որպես բժիշկ կարա քարտնեք։ Հայկ ջան, դու փորձառու մարդ ես։ Այդրանից ո՞ր մեկն է լավ ազդում։ Երկուսն էլ ազդում են, հարգելիներս։ Երկուսն էլ։ Ես ցերտրիաքսոնը 200 դրամանոց շատ եմ օգտագործել հիվանդանոցում։ Հիվանդանոց պարկած հիվանդներին, հիվանդանոցը որպեսի ծախսերը էժան նստի, որտեղ իրոք ահագին մեծ ծախսեր անում հիվանդանոցը, օգտագործում է բելարուսական կամ 300 դրամանոց, 200 դրամանոց ցեֆտրիաքսոն։ Ռոցեֆին չէր օգտագործում։ Բայց երբ որ այդ նույն հիվանդանոցը, հիվանդի հարազատի ձեռքը ռեցեպտեր տալի, ասում էր գնա ապտեկայի ծառ, ասում էր գնա ռոցեֆին առբեր։ Ինքը բաժանմունքում պարկած, եթե իր հաշվին է դեղերը տալիս, 300 դրամանոց է ներարկում, իսկ եթե հիվանդի հարազատի ձեռքը ռեցեպտը տալիս էին, ուղարկում էին ապտեկա, ուզում էին օրինակ ռոցեֆին։ Հիմա որն է ճիշտ աշխատում։ Իմ կարծիքով երկուսն էլ աշխատում է։ Միգուցե մեկի մեջ հնարավոր է անվորակություն ավելի հաճախ լինի։ Թեև պատձելկա անողը խելամիտ կլինի պատձելկանի 5000 դրամանոց դեղը, ոչ թե 200 դրամանոց։ Այսինքն 200-300 դրամանոց ռոցեֆինը պատձելկա անելը երևի կարժենա 200-300 դրամ։ Այդքան պիտի ծախսի պատձելկա անելու համար։ Եթե ոչի բան չէ, հա, կավիճը կամ չգիտեմ ինչ է, կավիճ չի կարա։ Մի բան փոշին լցնի ու դա պատձելկանի, ինքը հետիպես 200-300 դրամ կծախսի դրա համար, հասկացա։ Կավիճ ինչի չի կարանես, սա ներարկման դեղեր են, բայց խմելու դեղերի մեջ ենթադրենք, եթե ուզում ա կավիճ լցնի, մեկ այդ ծախսը ինքը անելու է։ Հետևաբար թիվ մեկ խնդիր, դեղատներում չեն կարա լինեն երկու տարբեր գնով նույն ապրանքից։ Նույն ապրանքը կարա մի գին լինի, որտեղ ստեղ շուկան չի որոշում, մարքեթինգը չի կարա ստեղ դերակատարություն ունենա։ Իսկ քանի Հայաստանում արմատախիլ արված չի շա, մնա սա էս պրոցեսը, մարքեթինգն է որոշում, ում գլուխը ոնց կաղան, ում ոնց կհամոզենք, քյոլմստենք ուղարկեն։ Ստեղ բժիշկը չի է քյոլմստում, այդ բժիշկինն են քյոլմստում։ Ինքը անգրագետ մի հատ մեկն անդե վերընկած, ինստիտուտը մի ձև ավարտած,
սեփական ինիցիատիվայով եւ վերլուծություններով ոչինչ չանող, իրան եկի համոզեն, ասեն ճիշտ է, սա ախպեր, ամենաթանկն է, դա դեպի տվեք, տղեկ ջան, ամենաթանկն արա գրիթո է դա։ Բայց դա ո՞նք քթերից է դուրս գալի, այդ մարդը կոպեկ-կոպեկ այդ փողը որտեղից է առնում, ճարում, բերում, դա էլ հարցը։ Ես ինչի եմ սենց ասում, որտեղ լիքը մարդիկ չգիտեն, որ ռոցեֆինը ցերտրիակ, բժիշկ է աշխատում, ու ինքը չգիտի, որ ռոցեֆինը ցերտրիակսոնա, նույն դերն է։ Ավել չեմ խոսա, չնայած լիքը ասելիք կա։ Հատկապես, որ չգիտեմ, որ ռոցեֆինը ցերտրիակսոնա դա նույն դերն է։ Ու դա ասում է մարդ, որ ամեն օրը ռոցեֆին է դուրս գրում, տալիս է Իվանին, ասում է գնա։ Կամ չգիտեմ, որ տրազոդոնը տրիցիկոն է, սա ասում է հոգեբույժ, որը օրինակ ամեն օր տրիցիկո է դուրս գրում։ Չգիտի, որ տրազոդոնն ու տրիցիկոն նույն դեր, դա լիքը դեպքեր կան։ Ու այս մարդիկ պետք է ջոգեն, թե օրինակ ցեֆտրիակսոնի կամ ենթադրենք պանտոպրազոլի ամենալավը կամ լավը որն է, իհարկե ոչ։ Կանտրալոկը պանտոպրազոլ դենք ֆիրմայի կա, էժան, հիմա գրեմ պանտոպրազոլը, մի օրինակով էլ դեպի գրեմ, պանտոպրազոլ, ահա, պանտոպրազոլ, նոլպազան, 28 հատը 1800 դրամ, չէ, 49-ը ասեմ, նա 20-ն էր, 28 հատը 3000 դրամ, և այս պանտոդենկը 28 հատը 5000 դրամ, հլը սրանց նայի, ուրեմ ես պանտոդենկը մի հատ փախած ֆիրմայա, հա, կարակ ինձ դատի տակ արդեն, բանը, այս պանտոդենկը 5556, 40 միլիգրամ, 28 հատ, ուրեմն նոլպազան կրկանա, շատ ավելի հայտնի և շատ ավելի պապուլյար և շատ ավելի որակը, այսպես ասած, տարիների փորձով համոզված։ Նույն այս ալֆա-ֆարմի գնացուցակով եմ ասում, նոլպազան 3000 դրամ է, պանտոդենկը, որ պիտի որ ասած ռեյտինգով, հա, ավելի ցածր է, 5500 դրամ է։ Ինչի՞, հիմա ալֆա-ֆարմը կարա սկսի դատի տալու պրոցեսը, արդեն իրավաբաններին կանչի։ Ալֆա-ֆարմն է բերում, եթե չեմ սխալվում, այս պանտոդենկը, և հլը նա ինչ է տեղ ունեն, 5500 դրամ, այն էլ 3000 դրամ, ոնց կարա սենց բանը լինի, թող մի հատ գաստրոէնտերոլոգ կարծիք հայտնի, ոնց կարա նոլպազան լինի 3000 դրամ, այն 5500 դրամ, ուրեմն մի ձևով էտի ծախում են, ընդ էլ չի որ պանտոդենկը տենց փիս անուն հանած, ռոցեֆինը անուն հանած է, ռոշնա, լուրջ ֆիրմայա, պանտոդենկը ոնց կարա նոլպազ այս թանգը լինի, հարազատներս, մի բան անում եք, որ խորդում եք այս դեղը, սենց կարամ ցուցակը բացեմ, գիտես չկան գործ կբացեմ, բայց ասեմ 50 հոգի ինձի դատի կտա, 50 հոգի, չնայած սկսեք, կարաք սկսեք, այդ դեպքում կարողա ավելի ճիշտը տենց հա էլի, ես ասեմ դուք դատի տաք, հետո ես ասեմ էլի դուք դատի տաք, 5500 դրամ դրած, մամա ջան, ես ինչ են անում, հասել եք դուք ձեր ուզածին էլի, սենց բան չի կարա լինի, ժողովուրդ ջան, էսի չգիտեմ, ամենամեղ ձևով ասեմ սա մարքեթինգ է, բայց սենց բան չի կարա լինի, հլը սպասի, իսկ չկա կոնտրոլոգը լտենամ, հա, կոնտրոլոգ ալֆան չունի, արի գնանք բան հլը, Նատալիում, ես ինչ բանի, ինձ պրոստը հետաքրքիր է էլի, ես պանտոպրազոլ շատ քիչ եմ նշանակում, կոնտրոլոգ 40-ը, 28 հատանոց, 7800 դրամ, 7800 դրամ, հետի Նատալի ֆարմում, պանտոպրազոլ, կանտրալոգ 40-ը, 28 հատանոց տուպն եմ ասում, ես ինչ է, չէ, եսի նոլ 7000 ուր էր բա, լավ ովշմ, նոլպազա 40-ը, պանտոդենկը, էլ իստեղ էլ ատանք, ես իչ գներա, պանտոդենկն ես ինչ անում, այ մարդ,
40 mg 28 հատ, այստեղ 7000 դրամ, այս էլ Natali Pharm-ն է, Germania Denk firma. Սրա մասին նոր առանձին մի հատ նույթ կսարքեմ ես, այսինքն իմենը պես Panto Denk-ի վրա թեմա եմ բացելու, մի հատ հետաքրքիր հասկանանք. Նոլպազան կրկա ֆիրմայինը 3700 դրամ. Այ քեզ բան. Ezomeprazol Sandos-ը 40 mg 14 հատը 6400 դրամ, ուրիշ բան չի բերում, նատ ալֆայով նայեմ, կներեք էլի ժողովուրդ, մի տեսակ ձանձրալի կարողա թվա, բայց էլի լուրջ թեմաներ է էլի, Ezomeprazol Sandos-ը 40-ը 14 հատ 5200 ալֆայում և կրկա ֆիրմայինը 40-ը 2900 դրամ։ Ոնց կարա սենց բաներ լինի։ Այս տարբերությունները որտից է, ժողովուրդ ջան։ Այս տարբերություններով ապահովագրություն չի կարա լինի։ Ու ելի եմ ասում, տարբերությունը հասնում է նրան, որ ավելի ցածր ռեյտինգով ֆիրմայի գինը ավելի բարձրն է, ուրեմն մեկը այդ ֆիրմայով զբաղվում է, մեկը այդ ֆիրմայի ապրանքը խուրդելով զբաղվում է, հատուկ մեխանիզմ կա դրած, ու պետությունը ինչ անում, նախարարություն ջան, ես ինչ եք անում, ուր եք, Զարթնի, լաո, ուր ես, ես ինչ ա կատարվում, եսի բարդակա, կարակ դատիտակ, բարդակա կոչվում պետության մասշտաբով, ոչ մեկի առանձին չեն վիրավորում, մարդիկ փող են աշխատում, ով ոնց կարան, օրենքը չի արգելում, իրանք էլ այդ չարգելված եղանակով փող են աշխատում, բայց սա բարդակա ձեր ցավը տանեմ, օրինական բարդակ, ու սրա գլխին իմ թամթե նախարություն կա, ամենակայացած համակարգն է, հլը պատկերացրեք մյուս տեղերում ինչ է տեղ ունենում, սա մեկ հարց, երկրորդը գնացինք լաբորատորիաներ, լաբորատորիաներում նորություն չեմ ասի, չկա ռեֆերենս լաբորատորիա, այսինքն չկա մի հատ էտալոնային լաբորատորիա, որտեղ կարելի է ստուգել կամ մեխանիզմ, որով պարբերաբար ստուգվի, թե լաբորատորիաները ճիշտ են աշխատում, թե չէ, ստեղ ուրիշ բանին ենք, հլը գներին չեմ անդրադառնում, դեղատանը խոսում է գների և գների տարբերության մասին, ստեղ հլը գների տարբերության չեմ անդրադառնում, բայց էլի նույն բանը կարելի ասել լաբորատորիաների համար, ինչի նույն հետազոտությունը մի լաբորատորիա մի արժեքը կունենա, մյուսում մեկ այլ, չի կարա տենց բան լինի, որտեղ սա ազատ շուկայական հարաբերություն չի, այնպես չի, որ մարդիկ վեր են կենում, ոնց են, չգիտեմ, շաբաթ-կիրակի գնում են մոլում առևտուր անելու, հա, յարմարկա, դա յարմարկա չի, բժիշկը գրում է այդ մարդը ուզած-չուզած գնում է այդ անալիզը հանձնելու, ուզած-չուզած, նույնիսկ բժիշկը ասում է այս լաբորատորիայում հանձնի, ինքը գնում է այդ լաբորատորիայում հանձնում, գները ոնց կարան վերահսկելի չլինեն և ոնց կարան տարբեր լինեն, բայց սա մի կողմ լաբորատորիաների հաշվով, որակը, ով է ասում, որ էդի որակյալը թե չէ, եղավ, լիցենզիա է հանես, լաբորատորիան աշխատում է, եկաք տեսակ ստուգեքի նախարարությունից, տեսակ գույքը տեղում է, սկսեց աշխատել, մասնագետների բաները, դիպլոմները կան, սկսեց աշխատել, ձեր ցավը տանեմ, որակյալը նա աշխատում, թե անվորակ, ով է դա վերահսկում, արեք պատասխանեք, ոչ ոք, ոչ ոք դա չի վերահսկում, բայց ինչի համար եք ուզում փող վճարեք, ապահովագրեք պետական մասշտաբի, ինչ նախաձեռնություն եք ուզում անեք, ում եք ուզում ապահովագրեք, եթալվեք հաշվապաններից, ծրագրավորներից փողը քերեք, բերեք թոշակառուներին տակ, յանի թե առողջապահություն եք անում, ինչ լաբորատորիայում, ինչ մակարդակի, կամ այդ նույն մարդը գնալով ենթադրենք, ինչ ասեմ, ենթադրենք Իջևանում, Կապանում, Արարատում, Էջմիածնում և Երևանում նույն մակարդակի, նույն որակի ծառայությունը ստանալու, կարելի է այդպես անել, որ բոլոր տեղերում էլ նույն բարձր որակի, մենք ունենք լաբորատորիաներ և նրանց պոտենցիալը թույլ է տալի, որովհետև մենք ունենանք բարձր որակի լաբորատոր ծառայություն, բայց հիմա հարց, այդ ունենք, բայց այդ տենց է, եթե դու չես վերահսկում, ես ինչ իմանամ,
Ես ինչ իմանամ ոնց է։ Nexum ես էլ նոր տեսա որ չկա, խնդրում եմ, այդ մասնավոր հարցերով առանձին քննարկենք, էլի, ընդհանուր հարցեր եթե կա գրեք։ Nexum ես էլ նոր տեսա, այս երկու բազաներում չկա Natali Farm-ի եւ Alpha Farm-ի։ Հան ձեր ցավը տանեմ։ Լաբորատորի վերահսկողություն չկա որակի։ Ուրեմն այս էլ չի կարա լինի ապահովագրություն, այսինքն դու չես կարա փող ծախսես, պետական մակարդակով որոշես ու փող ծախսես մի բանի վրա, որի որակը վերահսկելի չի։ Հնարավոր չի որոշել որակյալը թե անվորակ։ Ահա։ Անցնենք հաջորդ հարցին։ Այդ նույն լաբորատոր հետազոտությունների նշանակումը եւ դեղերի նշանակումը։ Դրանք ինչքանով են տեղին։ Սա երկու, արդեն եկանք բժիշկներին հասանք։ Բժիշկները ինչքանով են կոմպետենտ, ինչքանով են խելացի եւ ինչքանով են տիրապետում այն նշանակումների ծավալին, որ իրանք ունեն։ Ընդհանրապես ընդունված է, որ պիտի լինեն ուղեցույցեր եւ այդ ուղեցույցերի հիման վրա կամ ուղեցույցների հիման վրա իրականացվի նշանակումները։ Ունենք այդ ուղեցույցները, կիսատ բռատ։ Հիվանդությունների պարագայում միգուցե եւ որոշ չափով ուղեցույցներ կան։ Այսինքն մարդու մոտ կա խոցային հիվանդություն, բուժվում է այսինքն։ Մարդու մոտ կա, ենթադրենք, հեպատիտ B, բուժվում է այսինքն։ Կա հեպատիտ C, բուժվում է այսինքն։ Եթե նույնիսկ Հայաստանի Հանրապետությունում հաստատված ուղեցույցներ չկան, չնայած ասում եմ, որոշ չափով կան, կարելի է մտնել ամերիկյան, եվրոպական ասոցիացիաների ուղեցույցներով առաջնորդվել, ինչը եւ անում են զարգացած եւ իրանց վրա աշխատող բժիշկների մեծ մասը, հա, լիքը բազմաթիվ բժիշկներ, հատկապես սկսեց սրտաբաններից, նյարդաբաններ ու բոլոր ոլորտները, ապացուական բժշկություն ասվածը տարբեր ուղեցույցներով, տարբեր ասոցիացիաների, որոնք հիմնականում անգլերեն են, մարդիկ անգլերենով դրան վերցնում եւ օգտագործում են։ Բրավո, ապրեք։ Ենթադրենք ընդեկա տեղայնացնելու հարց, որտեղ ուղեցույցում գրած է մի բան, Հայաստանում այդ հետազոտությունը կամ այդ դեղը չկա կամ թանկ է, լավ, այս տեղայնացման հարցն էլ ենթադրենք ֆայմով կամ ամեն մեկ իր բաժնի վարիչին է դիմում, իր բաժնի վարիչը կամ իր ուսուցիչը խորհուրդ է տալի, թե դա ոնց տեղայնացնի։ Մի օրինակ բերեմ։ Լավ, հետո կասեմ։ Մի խոսքով ես վերջերս ես զանգեցի իմ ուսուցչին Գագ Սերգեյիչ Հակոբյանին եւ քննեցի մի հարց, որը ուղեցույցին համապատասխան չէի կարող անել, խորհուրդ տա։ Ինքը իր փորձից ելնելով ասաց, ոնց կարելի է այդ հարցը ավելի տեղայնացված անել, ես էլ դիտենց արեցի։ Սենց էս հարցը կարա սենց լուծվի։ Կամ մի գոլեգան մյուսից քելքելքի տա մի բան անեմ։ Բայց հիմա եկեք ամենակարևոր կետին կանգնեմ։ Իսկ համախտանիշերի վարման, պացիենտի վարման ուղեցույցեր կան միջազգայինում, շատ թույլ են, շատ խճճված, շատ բարդ։ Խոսեմ ինչի մասին է։ Ենթադրենք մարդը ունի տաքություն 37-38, չգիտեմ, 39 աստիճան տաքություն։ 39 աստիճան տաքության վարման նախ պետք է բացահայտես դիագնոզես հիմքում ինչա։ Էխո չես դնելու, ծայրից ծայր ստուգես, ուղեցույցն էլ որ բացես, այնքան հիվանդություններ ա գրած էլ դուսուս։ 20 հատ հիվանդություն ա գրած։ Հիմա 20 հիվանդություններ պետք է սկսես հատիկ-հատիկ բացառել, այդ 20 հիվանդության կեսին չես հասնես, այդ մարդու փողերը կպրծնի։ Խապավարական է, չի բագի, տենց ախմախ տակտիկա չեն անում, վերցնես ինչ գրածը դա անես։ Ստեղ պետք է փորձառություն եւ ավելի կոմպակտ եւ գլխավորը երկրորդից զանազանող էպիդեմիոլոգիական հիմքի վրա նստած, այսինքն ինչն է հավանական այդ տարիքում, ինչն է հավանական այս Հայաստանի հարցում։ Եթե ճիճվակրության համար օրինակ բերեմ, ճիճվակրություն են մարդիկ ուզում, սպეციფიկ նշաններ չկան, բայց Հայաստանում աշխարի բոլոր ճիճուները չկան։ Հայաստանում կա կլոր որդերի ներկայացուցիչ հիմնականում ասկարիդնա եւ երիզորդներն են, խոզի եզան երիզորդները, հիմնականը սա է։ Եվ այս շրջանակներում կլոր որդերը մի ձև են բուժում, տափակ որդերը մի ձև են բուժում, փակվավ հարցը։ Ուսա պրիմիտիվացել եմ ես անձամբ այն աստիճան, որ ոչ էլ անալիզի եմ ուղարկում, որտեղ անալիզը ավելի է խճճում, նախ գրում են ֆանտաստիկ ճիճունների արկայություն, որոնք չկան Հայաստանում, չեն հանդիպում, եւ երկրորդ չեղաստեղը գրում են կա, եղաստեղը գրում են չկա։ Մի խոսքով մարդկային գործոնը այստեղ բավականին
փչացնումա ռեզուլտատը աշխատանքի։ Եվ քանի որ ճիճվաթափությունը 1-2 օրվա գործ է, այդ 1-2 օրվա բուժումը գնում ես, եթե ալերգիաներ չունի, բան չունի, բրցնում ես։ Ու էսես լիք համբերջ, որովայնացավ, գլխացավ, լուրջ տարբերակիչ ախտորոշիչ ուղեցույցեր են պետք, որոնց ցավոք սրտի մեր բժիշկները չեն տիրապետում։ Այսինքն տիրապետումը այնքան, որքան դա իր մասնագիտությանն է վերաբերում։ Մի այսքան իր մասնագիտությունից դուս էլ չի պատկերացնում։ Հա, սրտխառնոցը դեպքերի շատ-շատ մասերում սրտխառնոցը ոչ գաստրոէնտերոլոգիական է։ Բայց այդ մարդը գաստրոէնտերոլոգիայից դուրս չի գալիս սրտխառնոցը վերելուցելից, կամ նյարդաբանը նյարդաբանությունից դուրս չի գալիս։ Բայց դու չես կարա, գիտես, ինքը 5 հատ մասնագետ ներգրավես, որ սրտխառնոց կամ անեմիա է եկի, արյան տոկոսը ցածր է, այսպես ասած։ Հեմոգլոբինի, էրիթրոցիտների քանակը ցածր է, կամ քրոնիկ անեմիա է։ Հիմա ինչ արյունաբան պետք է հրավիրես, որպեսզի անեմիայի դիվ դիագնոստիկա անես։ Պատկերացրեք, այտենց էլ անում են։ Բայց դա արդեն ավելորդ ծախս է։ Ֆիբրինոգենը 540-428, երկու դեպքում էլ նու չափավոր բարձրացում կա, կարա քրոնիկ բորբոքման հետևանք լինի, թույլ բորբոքում կարա, սուբկլինիկական բորբոքում կարա լինի, ու էլի խնդիրներ կան ֆիբրինոգենի հետ կապված, մի խոսքով պետք է ստուգվի։ Վերջը, ասելիքս այն է, որ մասնագետները պետք է տիրապետեն, բացի նաս նեղ մասնագիտական դիագնոզը բուժելիս, բավականին ընդհանուր դիագնոզներ դնելով, դնելուն, պետք է տիրապետեն դա։ Դու չես կարա ամեն անգամ մի քանի մասնագետի կոնսուլտացիա ուզես մի համախտանիշ դիագնոզելու համար, դες չի կարելի։ Օրինակ հենց բերեմ, արյան տոկոսը ցածր է, կինա թե տղամարդ, նու ենթադրեն կինա, առաջինը մտածում ես կորուստների մասին, կանացի մեստրուալ ցիկլի հետ կապված, կարող է արյունը շատ արինում, կարող է երկար լինում ցիկլը, առաջինը որ մտածում ես կորցնում է, տղամարդ է, թուտք ես հարցնում, ինստիտուտում են ձեզ էլ սովորեցրել, թուտք ես հարցնում, կարող է մի տեղից քրոնիկ արյունահոսություն, երկրորդը վատը ներծծում, վատ ներծծելը կարա լինի աղիքային հիվանդություններ, երրորդը ախորժակ չունի, նայում ես բարակ մարակ թերսնված, վատ ներծծումը կարա եւ ստամոքսային պատճառ ունենա եւ աղիքային պատճառ ունենա, ախորժակ չունենալը կարա եւ ունենամ հոգեկան պրոբլեմ, նյարդային պրոբլեմ, մարսողական պրոբլեմ, ախոր ուրիշ խնդիր, բորբոքային բնույթի, որոնք էլի ախորժակ են փակում։ Ամեն անգամ դու չես կարա, լավ, հլը մի հատ գինեկոլոգի կոնսուլտացիա, մի հատ արյունաբանի կոնսուլտացիա, մի հատ գաստրոէնտերոլոգի կոնսուլտացիա, հետո մի հատ նյարդաբանի կոնսուլտացիա, դու չես կարա, ո՞ տենց չեն աշխատում։ Դիագնոզը դնելուց հետո, երբ որ դիագնոզը դրեցիր եւ տեսար, որ ամենայն հավանականությամբ սա արյունաբանական խնդիր է, ուղարկում ես նոր հեմատոլոգի մոտ, որ հեմատոլոգը հաստատի դիագնոզը, բուժի կամ հակառակ ինչ որ բան անի։ Բայց մեր մոտ ո՞նց է, ուղարկում ես հիվանդին, գրում ա արյունաբանական խնդիրներ չկան, լալալուլու հաջող, նյարդաբանական խնդիրներ չկան, կամ գաստրոէնտերոլոգը, իմ կողմից ախտաբանություն չկա, հաջող։ Հա ընկեր ջան, դու ցաղդ որտես ցրում եք, վերջը ո՞վ է վերցելու այդ հիվանդի դիագնոզը դնի։ Բայց մեր մոտ է ցրողականն է, եթե ակնհայտ իրանը չի։ Այսինքն, եկանք նորից սկզբին, ախտորոշումը եթե դրած է, այդ ախտորոշումով զբաղվում են ուղեցույցները, բավականաչափ կան, որ բժիշկները բավականաչափ փորձառու ախտորոշումով աշխատեն։ Բայց եթե ախտորոշումը չկա, պացիենտը մտել է, ընդհանուր համախտանիշն է ներկայացնում, իր պրոբլեմն է ներկայացնում, այդ պրոբլեմը դիագնոզ դարձնելու մեծ խնդիր մենք ունենք, գիտելիքների պակասություն։ Եվ այս ապահովագրական ծախսերի ահռելի տարբերություն է տալու։ Մի դեպքում, եթե նա գլուխը չկա, չի հասկանում, լիքը կոնսուլտացիաներ ու ստուգումներ է նշանակելու, մի դեպքում, եթե գլուխը կա, ինքը այդ կոնսուլտացիաների եւ ստուգումների ծավալը բերելու է նվազագույնի։ Մի դեպքում աջուձախ համակարգչային շերտագրություն է նշանակելու, յամերա նշանակելու, մի հատ օրինակ ասեմ, ուղարկել են պացիենտը մեջքած հավեր ունի, ասում են՝ յամերան ենք ողնաշարի, չնայած ես իմ պոզիցիան չի, բայց ես թույլ տամ ինձ կարծիք հայտնել, յամերան ենք ողնաշարի, տեսնենք գրիժակա թե չկա։ Ես պատասխանում, գրիժակա, ի՞նչ ես անում, ոչ մի բան, բուժում եմ անում, ի՞նչ բուժում, ոչ ստերոիդային, դե ոչ ստերոիդային բուժումն արա, ի՞նչ ես ուղարկում գրիժայի,
Ca te ca comunist taberuțun. Iete vira hatelui es, grija linelu depcum. Iete țanuțean asticeană, dar se vor umneri te vohuțună, chianchi vor achi vera azdele. En asticeană. Vor dupiti gentadrent. Et mici vogain scavarati, ciovatski, vira atuțun ira canasnes. Hamadzaine, ugar cum e stugman, mi haul razare ișcana țarsita, că scțumet pacientin, cam apa vagrecan în cheruțeană. E verciun, asumesc pe ca gândas vira atves, test când tira ai tambeleții. Iete itogum na ci gândalu vira atuțean. Du incies stugum, ce-și gârtum et astician. Et maner ce-și gârtelin. Vote du ce-s hascanum, du mi-a dus mes iamere, perchi ce zile aviciatiți. Iamer mi ban asti vă duc părțnesc, duc sepacan, faimov, sepacan, verduțuțeam, ce s-a scanat. Ugar cum în hamaca ce în șerta gruțean, în tana pe radiolăgnere, gen barevnere, radiolăgnere, hat ca pe enche într-un nerum, vorong, hoschi, hivandi, hântir, ciunen. Iete, într-un nere, hivandi, hântir, unen. Înteh, urem în mărțac suțunii zelnedov, mici geanumen, unena lav masnaghet, vorbisit masnagheti anunov, gan, Martik Stugven. Enter vorte hoske ian ian espes te impes en copit asat uzes esa chuzes esa. Hosk ian ian ca et kentronnerum likhe apikar masnagetneren linum. Voronk hents enen stugh sevasnelu hamar heskayakan hetazotutyunne bavakanin thangarjek. Hetazotutyunne khzmzume shpertume. Kentronner kan vortek bjishnere vakhkoten. Așcan rischen anum diagnoz gere. Mișt găruma diagnozele harțacanov, lăgozvat, vor mișt iranțeto miaturi șavele helocă, versni porții parza banel. Băjeșnercan vor un iranț vrea vesta, iranț ghitelicnele tuila tali, iranț vesta, e arant harțacan neri, ca meț havana canuțeam concret, diagnoz nerengerom. Hima, et apa ova greacană vor versumes, vor peti veciales, ures de celui et pova. Lăsându-i să încheie într-un nerv, vor dea tuhten se vațnă. Te lăsându-i să încheie într-un nerv, vor dea competent masna ghetne în stați. Stăriți ca în canan, vor achi vedea scoguțan vrea. Artem bjișnerii, masna ghita ca în vor achi vedea scoguțan vrea. Merier, cum bjișnerii, masna ghita ca în vor achi vedea scoguțan, goiuțun, ciuni. Inți ca rog în zârchel aș hata, închide te ești hinctar în mec, ce-mi gândați vedea patrastman. Mi-a tăhticător, vor ies vera patrastman em gnum, vecharum em ban, u ies iperte arten karam et gorts anem. Irakanum voch, ies et gorts chem karanem, vortev et gorts anelu hamar yerkar chanapar piti ansnem. Kam ies gnum em vera patrastvelu miteg, vortev inz mot piti gam vera patrastven. Orinak, khanapetutyunum kamiat shat ujegh masnaget, u et masnagete, orinak berem. Suren Akopiche sonografiayi getsov, piti 5 tarin mek gna sonografia vera patrastvi. Suren Akopichi mot karank bolorots gnanq sonografia vera patrastvenk. Bats orenkn asuma du el pdi gnas vera patrastes. U mot yentadrenk Hayki mot. Hayknov darra vor Suren Akopichi gna Hayki mot Erebun Ivanovtsi bazhni varishna sonografiayi. Hayknov ega vor Suren Akopichi gna nra mot vera patrastvi ayngir. Hm? Kam Pogos nov ega vor Manasyan Hayke gna nra mot vera patrastvi. Ենթադրենք, բայց օրենք տենցա, սենց մի հատ ձևական, ոչինչ չասով, ու ես ձևականության դեմ, պաշտոնական պատասխանատու այրերը, Տիգնայք եւ Պարոնայք, ամենևին ոչ զրո ռեակցիա, ոնց որ տենց ձևական բնույթ կրում այդ վերապատրաստումը, տենց է շարունակվում է մինչև հիմա. Ավելին, եթե դու այդ ձևականությունը չես պահում, քեզ կարան զրկեն մասնագիտական գործունեություն անելու իրավունքից. Բա Եսպիսի բաներ կան, ու ոչ ոքի հետաքրքիր չի, դու ինչքան գիրք ես կարդացել, կարևորը, որ դու տանես ցույց տաս, որ այսքան կոնֆերանսի մասնակցես, այդ կոնֆերանսին դու քնել ես, թե ֆուրշետին, այնտեղ չգիտեմ, բրդուճ էիր խեղտում, դա էական չի, էականը, որ թղթի կտորը լինի, հիմա, այս թղթի կտորներով որակ ձևավորող անվորակ համակարգը, դուք ուզում եք ինչ ֆինանսներով, ում փողերն եք ուզում, ստեղ վատն եք հարգելիներս. Մենք պիտի ունենանք որակի վերահսկողություն, չէ՞, չէ։ Այդ որակի վերահսկողությունը ո՞նց պիտի լինի։ Հանձնաժողովները, եթե այսօր ձևավորենք, հենց հանձնաժողովի նախագահից սկսած որակի վերահսկողության պրոբլեմ ունեն։ Այսինքն անվորակության որոշակի տոկոս կա։ Բոլորիս մոտ անխտիր, բոլորիս մոտ, ես էլ եմ ինգրայել եմ վերցնում։ Չկա մեկը, որ պրոմխներ չունի ու լուրջ բացեր չունի։ Հələ եթե ջահեր վաղտ ագրեսիվ կարդում ես, վիզ ես դնում քո կայացման վրա, հետո երբ որ ինչ որ աստիճանի հասնում ես, սկսում ես դանդաղել։ Ինչ որ մի ծայրից
քո մասնագիտական գոյի, ինչ որ մի կողմից սկսում է փտելու պրոցեսը, դանդաղ սկսում ես փտել, ուժեղ ես, կարաս մի 20 տարի փտես, մարդ չի մանա, փուչիկ ես, 20 օրում կամ չգիտեմ 20 շաբաթում ես փտում, սաղաշկարն իմանում է, որ դու փտել ես։ Կոմպյուտերը պետք է դրած լինի, կամ արտասահմանից մասնագետներ, մեր հայրենակիցներ գան մեխանիզմ մշակեն ու սկսեն կոմպյուտերի առաջ, ոնց որ Ամերիկայում անթոնված, կամ չգիտեմ հատուկ դրսից ձևավորված հանձնաժողովների առաջ, դու պիտի ցույց տաս։ Արտակ անձնականով գրեք, փորձեմ պատասխանել, այստեղ անձնական բնույթի հարցեր մի գրեք, կամ մասնավոր դեպքեր մի գրեք։ Հասկացաք, որակի վերահսկողություն չկա։ Իսկ դա բերում է նրանից, որ լիքը բանգաբութուլ կա բժշկի խալաթով, այսօր նստած է պատասխանատու պոստերում և մարդկանց առողջության հետ խաղեր անում։ Լիքը բանգաբութուլ կա։ Ծանոթով, բարեկամով, փողով, լիքը։ Սենց համակարգում առողջապահություն, ապահովագրություն դու չես կարա դնես, որտեղ դու վերահսկողություն չունես որակի նկատմամբ։ Գնացինք հաջորդ էտապ, վիրահատություններն ու վիրաբույժները։ Վիրահատություններն իրենց հերթին էլի դնենց բացառություն չեն, բայց կա վիրահատություն, որը շատ-շատ ուժեղ մասնագիտական փորձառություն ապահանջում, կամ վիրահատություն, օրինակ, վիրահատություն կա, որ ինձ ասում, օրինակ, լեղապարկի հեռացումը քարերով, ինձ ասում են, ասա ամենաուժեղ այդ գործ անողը, ես ասում եմ, ցանկացած հիվանդանոցում կա մասնագետ, որը շատ լավ անում է, հիվանդանոցներ կան, որտեղ մի քանի հոգի այդ գործը շատ լավ անում են, բայց կան վիրահատություններ, օրինակ ուռուցքաբանական վիրահատությունները, որոնք շատ քիչ հիվանդանոցներում և կենտրոններում կան մասնագետներ, ովքեր կարող են այդ աստիճանի որակյալ վիրահատություն անեն, ուռուցքաբանական, ասենց ասած, պլանկային համապատասխան, շատ քիչ տեղեր կան։ Հիմա, բայց մի օրինակ, մարդը աղիքային անանցանելությամբ, աղիքի ուռուցքով դիմելա մի կենտրոն, որտեղ աղիքային անանցանելության դիագնոզով վերցրել ու վիրահատել են, ուռուցքը հեռացրել են, ընդեղ ավշային հանգույցներ կամ հնարավոր ընդեղ մանրակրկիտ ծավալ վիրահատության արվելա, թե չէ խիստ հարցականը, հետո այդ հիվանդը գնացել է տուն, ոչ քիմիոթերապիա, ոչ մի բան, կամ լավագույն դեպքում մի հատ էլ գնացել է հետո անկալոգի կոնսուլտացիա, դա ինչքանով է որակյալ եղել, դա հարցի մյուս կողմն է։ Ամեն ինչ օրենքով ճիշտ է արված, բայց կողես նայում ես, տեսնում ես, որ այդ հիվանդի հիվանդին մի փոքր այլ մոտեցում էր պետք։ Հասկացանք աղիքային անանցանելությունը, հասկացանք, ափալ թափալ այդ անանցանելությունը, ինչ ասեմ, գանգրենայ անդե գնացել, հասկացանք, կանչում ես, պագոները չի լինի, թնած մերոնց պագոները կմնի, կանչում ես ավելի կոմպետենտ օնկո վիրաբույժին, գալի հետդ այդ վիրահատությունն անում ա, որպեսզի ծավալը վիրահատությանա, բայց մեր ժողովուրդը վիրահատության ծավալը լինի լիարժեք, բայց մեր ժողովրդին չի ասում, ասում է, գիտես ով է սխիրուրգ, ախպեր է սխիրուրգ իմ հորողբոր կյանքը փրկել ա, իմ չգիտեմ պապուն դանակը սիրտը մցրած տարել են բան, այս կյանքը փրկել ա, այո, կան տենց սխիրուրգներ, որոնք սրտի դանակահարությունից կարան մարդու կյանքը փրկեն, բայց չեն կարող հաստաղ ու քաղցրը նորմալ վիրահատել, խնդրեմ, հիմա ու այդ մարդկանց պագոնները կնգնի, եթե իրան այդքան բանը կանգնես երեսին ասես, ինքն էլ դա գիտի, բայց ինքը դա չի ուզում պրիզնատ գա, հակառակ ինքը ուզում է խորանա, վերջը ուռուցքն էլ վիրահատի, կամ գործերը այս տարի, այս ամիս լավ չի, ուզում է մի երկու վիրահատություն ավելանի, այսինքն, այս էլ եկանք մյուս տեղը կանգնանք, բացի որակի վերահսկողությունից, դու պիտի նաև սահմաններ դնես, թե ով իրավունք ունի ես գործով զբաղվի, ով ոչ մի դեպքում իրավունք չունի դրանով զբաղվի, կամ իրավունք ունի միայն կոլեգայի օգնությամբ, այս սահմանները պետք է հստակ դնես, հատկապես նեղ մասնագիտական, շատ նեղ մասնագիտական անհրաժեշտությունների դեպքում։
Սա պետի անես, ուծած չի արվում։ Դեմոկրատիա է։ Շուկա, էլի ազատ շուկա։ Առաջարկ պահանջարկի օրենքով առաջնորդվում է։ Ինչը անթույլատրելի է բժշկական ոլորտում։ Էս էլ սենց։ Էլ ինչ ունենք։ Հա, կարևոր մի բան էլ կա։ Կարևոր այդ մի բանն էլ հետևյալն է։ Հիվանդանոցներ, ղեկավարություն և բժիշկներ։ Շատ բժիշկների իրավունքները ոտնահարված են, աշխատանքային իրավունքները։ Բժշկական համայնքը դա տերտերների պես փակ համայնք է, բանակի պես փակ համայնք է։ Եվ այդ փակ համայնքը, այդ փակ համայնքում լիքը պրոցեսներ է տեղի ունենում, որոնք մարդիկ ամաչում են կամ իրենց թույլ չեն տալի բարձրաձայնեն կամ հայտարարեն դրա մասին հրապարակեն։ Սա բերում է նրան, որ լիքը բժիշկների, շատ բժիշկների իրավունքները ոտնահարվում են աշխատանքի վայրում։ Արդյունքում բժիշկը հայտնվում է ոչ ադեկվատ, հոգեկան և նյութական վիճակում, ոչ բարեկեցիկ, հոգեկան և ոչ բարեկեցիկ նյութական վիճակում, արդյունքում դա ազդում է իր արած գործի վրա։ Այսինքն դու պիտի ունենաս հոգեկան և նյութական բարեկեցիկ վիճակ ապահովես բժիշկի համար, որ ինքը սիրով գա գործի, ոչ ոք իրա վրա մունած չգա, ոչ թե այս ինչ դեպուտատ է եկել, հլը չոքեք ոտերը լպստեք, այս ինչ դեպուտատ նա եկե, այս ինչ մինիստր նա եկե, այս ինչ օլիգարխ նա եկե, հիմա պտի ընենց այդ օլիգարխին լպստեք, որ ինքը մեր կլինիկայից գող մնա։ Բժիշկն էլ ասում աղբեր, ես այսքան աշխատել, վաստակ եմ դրել, սովորել եմ, որ հիմա ես իմ ինչ-որ իմ գործը ինչքան է, ես իմ գործը անեմ իդեալական, բայց ես դիցի մի պահանջեք, որ ես կրանամ, խոնարվեմ, բան անեմ։ Իսկ մարդիկ էլ կան, հատկապես դուք ինձ լավ գիտեք, այդ անգրագետ, անհասկացող, աշները ծակ, նոր էլիտայի մեջ, խոսքը հեղափոխությունից հետո չի, խոսքը ընդհանրապես վերջի տասնամյակներում։ Մարդիկ կան, որոնք լավ են զգում դրանից, իրանք չեն զզվում նրանից, որ ինչ-որ մի հատ, օրինակ ասեմ, պրոֆեսոր դողդղալով ջուր ա բերում պացիենտին տալի, վայ ազիզ ջան, ինչա, որովհետև իր պապան ես իմ որա, ինչի շեֆն ա, դողդղալով ջուր ա բերում տալիս, բանա, բայց ջուր պետ չի տեղ, ինքը ուղղակի ուզում ա ծառայություն մատուցի, ուզում ա որ մտնի, այսպես ասած, ու էր որ մտնոցին ինստիտուցիոնալ մակարդակի է առողջապահական համակարգում։ Նախ պետք է իրար որ մտնել հիերարխիայի մեջ, ներքևից վերև, երկրորդ սոցիումում եղած դեմքերին ըստ արժանավույնս հաճոյանալ։ Սա իր հերթին ավիրում է առողջապահության որակը։ Ինչով ավիրում, կոմպետենտ բժիշկը հիասթափում է դուրս է գալիս կամ գնում է արտերկիր, անկարող, ապաշնոր, անինքնասեր բանը առաջագնում, առաջագնում, ինչքան լավ է քամակ մտնում, ենքան առաջագնում, հասկացար։ Այս սիստեմում, որտեղ մարդու բժիշկի իրավունքները ապահովված չեն, որտեղ բժիշկը չի կարող իրա ճիշտը հանուն հիվանդի առողջության, դու կարող հանուն հիվանդի առողջության քայլ անես, ու դա քո ղեկավարության կողմից նայվի որպես բիզնեսին վնասող։ Դու ուզենաս պացիենտին ուղարկես Պողոսյան Պողոսի մոտ ստուգման, դու տենց ես որոշել, որ Պողոսյան Պողոսը պետք է քո հիվանդին նայի, բայց քեզ հիվանդանոցի ղեկավարությունը արգելի, ասի մեր մոտ ինչ մասնագետ կա, ասում ես մեր մոտի մասնագետ այդքան լավ չի, ասում ոչինչ, դուրս հիվանդ չգնա, դուրս լաբորատորիա չգնա, հասկանում ես, այս համակարգում դուք ուզում եք ինչ ապահովագրեք, այդ փողը ուր եք ուզում լցեք, եթե մի իհարկե ունեք այդ փողը։ Էլի կարող եմ անվերջ շարունակել պրոբլեմների շարքը,
Հիմա ես այնտեղ հարցեր եմ գրել, հարցերի պատասխանելուց էլի քիչ ու միշտ կանգնադառնամ, բայց եկեք վերադառնամ, բա ո՞նց է այդ ապահով։ Նախ չի կարա լինի համընդհանուր։ Չի կարա լինի եւ վերջ։ Համընդհանուր չի կարա լինի եւ չի կարա լինի պարտադիր։ Եվ չի կարա լինի այն մեխանիզմը, որ միչեւ հիմա ասել են։ Ես ասում եի, ուզում եք արեք, արեք, հետո տեսեք, որ դուք խաբար չեք ապահովագրությունից, ինչքան էլ ձեր համար ամերիկյան համալսարանից կոնսուլտանտներ կան, կամ ինչքան էլ դուք ձեզ երևակայել եք առողջապահության կազմակերպիչ։ Դուք շատ հեռու եք բժշկությունից եւ առողջապահությունից։ Պարզապես, այո, քանի որ մենք ապրում ենք այս տեսակ երկրում, որպիսին որ ապրում ենք, ձեր նմանը կարա լուրջ պաշտոն զբաղեցնի, պատասխանատվության լծակներ ունենա, բայց մի գրամ պատասխանատվություն չկրի իր կերած ղալատների համար։ Ավելին ասեմ, եթե մարդիկ այսօր մի հատ առողջապահական ծրագիր են մշակում, վաղ այդ իրականացրեցին ու դա պրավալի գնաց, այդ մարդկանց դատելու են պրավալի համար։ Չէ, չէ։ Մի հատ ծրագիր են գրել, ասում են, այս ծրագրով սկսում ենք առողջապահության ապահովագրություն։ Այդ ապահովագրությունը, որ պրավալ գնաց, չաշխատեց, այդ մարդկանց ձեռը կդրելու են, ասեն, արիստե, ձեռը պետք է կդրվի, օրենքն է դա ասում։ Չէ, չէ։ Այո։ Բայց այդ մարդիկ խիպտի իրանց կաշվից դուրս գան ու մի հատ ծրագիր մշակեն, որ գիտեն, եթե հանգարց սխալվեն, տնով տեղով կդառնան բան, ընչազուկ։ Ինչն էին ա պետք։ Ավելին, եթե տենց մեխանիզմ լներ, ըտենց պատասխանատու ամբողջ պետության եւ բնակչության վրա անդրադառնող ըտենց որոշումներ կայացնելուց երկար կմտածեին, շատ երկար կմտածեին։ Մի հատ օրինակ բերեմ մանկաբուժության պրակտիկայից։ Գոյություն ունի Wigmore Clinic, մանկաբուժական հիվանդանոցը Պուշկին փողոցի վրա։ Տնօրինումը Զավեն Քոլոյանը։ Իդեպ, Զավեն Քոլոյանը այսօրվա դրությամբ հանրապետության ամենա ուժեղ կազմակերպիչներից է։ Իրանց մանկական ծառայությունը ստացիոնար բուժում է, դիմում են այնպես, ինչպես մնացած բոլոր տեղերում։ Իրանց մանկական ծառայությունը ստացիոնար, միջինում հիվանդը պարկում է 3 մահճակալ օր։ Հետևաբար պետական պատվերից ստանում են 3 մահճական օրվա ծախս։ Հիմա հետաքրքրվեք մյուս հիվանդանոցներում, որոնք ես չեմ ասում վատն են, շատ լավն են, շատ-շատ լավն են, քանի օր են պարկում եւ պետության բյուջեից քանի մահճակալ օրվա վճար են վերցնում։ Մի հատ հետաքրքրվեք։ Լրագրողներ կլնեն, շահառու մարդիկ կլնեն, ՀԿ-ներ կլնեն, շների կատուների առողջության համար լավ եք անում, մարդիկ իրանց քրքրում են։ Հələ գնացեք մի հատ տեսեք երեխեքին, ծերերին, թոշակառուներին, հələ գնացեք տեսեք ո՞նց է լինում այդ հարցերը։ Ընդհանուր մեր իդեպ, որ այդ խնայողությունն անենք, մեր թափառական շները թագավորի պես կապրեն, փողոցներում ամեն օր կարանք կերակրենք իրանց։ Հələ մի հատ հետաքրքրվեք։ Իդեպ, ինձ շատ դուր եկավ, կարող ասեք, Հայկ սխալ ես ասում, նկար տեսա, որտեղ ցայտաղբյուր է սենց մեծ, մի քանի, ուրեմն, տեղից ջուրա դուրս գալի ու մեջտեղը շուն ա պառկած, թափառող կենդանի, մարդիկ գալիս են հանգիստ, առանց վախենալու, առանց զզվելու խմում գնում են։ Ընդհանրապես աղբյուրը բոլորինն ա, բնության մեջ այդպիսի աղբյուրներ չեն եղել, այդ նույն աղբյուրից օձն էլ ա ջուր խմել, այդ նույն աղբյուրից վայրի կենդանին էլ ա ջուր խմել, ընտանի կենդանին էլ մարդել, այդ նույն աղբյուրից էլ խմել, ու այդպես հարցեր էին գրում, ասում են, աղբյուրից կարելի է վայրի, շանը կարելի է ցայտ աղբյուրից ջուր խմել։ Ճիշտ է, ինքը որոշակի հարցեր է առաջացնում ժողովուրդ, բայց ոնց գցում բռնում եմ, այնուամենայնիվ դա շատ գեղեցիկ կուլտուրա կլինի, պարզապես ցայտ աղբյուրները պետք է կառուցվեն այնպես, որ ջուրը նորմալ հոսք ունենա, այսինքն այդ խմելուց հետո լվացման պրոցես նորմալը լինի, մի խոսքով։ Անցնենք։ Լավ կառավարիչը, լավ կազմակերպիչը ծախսերն էլ է կրճատում։ Այնքան լավ է կազմակերպում առողջապահությունը, որ համ բժիշկն է գոհ մնում, համ պացիենտն է գոհ մնում հայա հարազատի հետ միասին, համ էլ պետությունն է գոհ մնում։ Իսկ ոչ այդպիսինը կթումա
կթումա իրա բժիշկից, աշխատացնումա փոքի չատալի, կթումա պացիենտից, կթումա պետությունից, հասկացա՞ք, դա էլ տենց, ու սա պետքա շտկվի, երբ որ դու մտնում ես ապահովագրություն, իմ մոդելը հետևյալն էր, փորձեմ դասախոսությունս այսպես կոչված սահմանափակել, իմ մոդելը հետևյալն էր, վերցնում ենք մի ոլորտ, մի դիագնոզ, մի մասնագիտություն, ես առաջարկում եմ, որ դա լինի օնկոլոգիան, ռոցքաբանությունը, եւ ծայրից ծայր ապահովագրում, ծայրից ծայր, միտեղ կարծացի ասում 95%-ով կապահովագրեն, քո գլխին կպնի 95%-ը, այդ 95%-ը որոշած, դու ոնց ես որոշելու են 5%-ը մնաց 5%-ներ, թե 7%-ներ, թե 20%-ներ, դու այդ ինչ ռեկլամնի ակցիա 95%-ով ապահովագրում ես, գալույա մարդը ասի աղբեր ջան, ասելու ես չէ, քոնը չի մտնում սրատակ, ես ինչ հոդվածով ես, օնկոլոգիան ասում ես վիրահատությունն ու ճառագայթը կապահովագրենք, քիմիոթերապիան չէ, այ խելոք, վիրահատությունը միամոմենտ ծախսա, քիմիո ճառագայթն էլ էլի սահմանափակ, քիմիոթերապիան դա ահռելի մեծ թվեր են, էլի ձերս մարքեթինգային դեղշուկայի պայմաններում, դու այդ մարքեթինգային դեղշուկայի պայմաններում կարաս քիմիոթերապիայի հարցը լուծի, մենք այսօրով աղիքի քրոնիկական բորբոքային հիվանդությունները, խոցային կոլիտ եւ կրոնի հիվանդություն, այդ թվում նաև պարբերական հիվանդությունը որպես աուտոիմուն, աուտոբորբոքային հիվանդություն կներեք, աուտոբորբոքային, մենք այս աուտոբորբոքային խնդիրների հետ կապված բուժման լուրջ խնդիրներ ունենք, դեղերի մատչելիության եւ ձեռքբերման լուրջ խնդիր ունենք, եթե կոլխիցինը չի ազդում, պիտի անցնենք այլ թերապիայի, որը քելքից դուս թանկը հազարավոր դոլար է, ոչ ոք չի կարա այդ փողը ծախսի, նույնը վերաբերում է կրոնի հիվանդությանը, նույնը վերաբերում է խոցային կոլիտ, դա խոցային կոլիտի ու կրոնի ստանդարտ բուժումը սկի ապահոված չի, դա մեծ ծախսեր է, գիտես ինչ կա, մարդը կարա մի անգամ գնա հարազատներից փող հավաքի, 1 միլիոն դրամ, 2 միլիոն դրամ, 3 միլիոն դրամ վճարի վիրահատվի, բայց մարդը չի կարա ամբողջ կյանքը ամիսը չգիտեմ 300 դոլար կամ 1000 դոլար փող ծախսի, չի կարա, չունի այդքան, իսկ ապահովագրություն դու եթե չես գալի այդ հարցը լուծես, բա գալիս ես ինչ անես, ինչ կապիկություն ես գալիս անելու, եթե դու չես լուծելու այդ հարցը, եթե դու չես գալիս ապահովագրես 55 տարեկանից բարձրերին, 55 տարեկանից բարձրերը դա հիմնական հիվանդացող կոնտինգենտն է, ինչ կապիկություն եք անում սոց փաթեթ եք դրել դասատուների բյուջեից սնվող աշխատողներին, պետական աշխատողներին, սոց փաթեթ ենք ապահովում, գլխիդ կպնի այդ սոց փաթեթը, դու պիտի ապահովագրես 50-55 տարին լրացած անձին, հիմնականում թոշակառուներին, որտեղ թոշակառուների մոտ են հիվանդությունները, այ ընկեր, դու առողջապահություն ես կազմակերպում, թե սուպերմարկետում բան ես անում, մայոնեզի վաճառք ես կազմակերպում, հասկանում եք տարբերությունը, առողջապահության կարիք ունեն թոշակառուները, 60 տարեկան, 65, 70 տարեկան, 75 տարեկան մարդիկ ունեն այդ դրա կարիք, բայց ինչո՞ւ սոց փաթեթ ես անում, կամ չգիտեմ մասնավոր ապահովագրականներն են վերցե ապահովագրում ջահել առողջ աշխատող մարդկանց, իսկ ջահել առողջ աշխատող, նույն ձևի ջահել առողջ աշխատող մարդկանց վակցինացնում էին, հետո աշունը դեմ առան մեծ ու դաժան ալիքի կովիդ, հետո ասնեին դե ինչ անենք, այս ժողովուրդը չի պատվաստվում, տոխելոք, ժողովուրդը որտե՞ս կպատվաստի թոշակառուն տունը նստածա, մեխանիզմ պիտի մշակես քրոնիկ հիվանդին եւ թոշակառուին պատվաստելու, նույնը ստեղա, դու պիտի մեխանիզմ մշակես քրոնիկ հիվանդներին բուժելու, ոչ թե ապահովական համակարգը մտամ թե Հայաստանում կայացած, որտեղ բացառությունը գրածա, բացառություն քրոնիկ հիվանդությունների, քրոնիկ հիվանդությունները չեն փոխածում, բա գլխիդ կպնի քո արած ապահովագրությունը, բա ի՞նչն ես փոխհատուցում, հա ուրագիքը բորբոքվեց, վիրահատվեց, դու կփոխհատուցես, իսկ եթե ընդեղ քրոնիկական բորբոքում ա, բա այդ մարդու հարցերն ով պետք է լուծի, ապահովագրությունը տենց բան ա, ի դեպ ասեմ, իմացեք, դա արվում ա այն մարդկանց համար, ովքեր փաստի առաջ են կանգնելու ու չեն կարողանում իրանց հարցերը լուծել, այսինքն ապահովագրության կարիք առաջին հերթին ունեն քրոնիկ հիվանդները, առաջի հերթին թոշակառուները, հետևաբար դու մի մեխանիզմ պետք է մտածես, որ նախ եւ առաջ այդ կոնտինգենտին,
պաշտպանես։ Հետո նոր ձև տափես, թե դու 20 տարեկան բան ասես, տնգլի-տնգլի գնացող աղջկան ապահովագրում ես։ Աչքուն ջան, արի քեզ ապահովագրեմ։ Ինչի՞ դեմ եք ինձ ապահովագրում։ Քեզ ապահովագրում եմ, չգիտեմ, էս մի 50-ատ հիվանդություն ասում։ Այդ աչոնը հլը մի 20 տարի հիվանդություն չի ունենալու, արխային։ Ու նույնիսկ խելքով էլ այն բիզնեսմենը առողջապահության։ Այս նույն խելքով գարդասիլ էր բերել տռսնում։ 20 տարի հետո պետք է գարդասիլի էֆեկտ ունենաք։ Բայց ամեն տարի թոքի քաշկեր, ամեն տարի հաստաղիքի, միզապարկի, այդ թվում նաև հարգանդի վզիկի քաշկեր, ամեն տարի լիքնա, բայց սկրինինգային ծրագիր մինչև այսօր տենցել չդրեցին։ Մինչև այսօր քաշկերի վաղ փուլում հայտնաբերման հեշտ ու էժան ու որակով ծրագրեր չեն դրել, չեն արել։ Բա ինչով եք զբաղված, ընկեր ջան։ Գարդասիլ տրծնելով։ Գարդասիլ այսօր որ անում ես 16 տարեկան աղջկան, դրա էֆեկտը տենալու ես, երբ որ ինքը լինելու է 40 տարեկան։ Այսինքն այսօրվա 40-50 տարեկան կանայք, այսօրվա 35 տարեկան կանայք, դրա էֆեկտից ոչ մի օգուտ չեն ստանալու։ Դու պետք է պապ սուկի, պապ տեստի, սենց պապ սկրինինգի որակյալ բանաներ, իսկ դա չես անում, անում ես, բայց ոչ որակյալ, գլխառատ, հարազատներս։ Հիմա ինչ է ես առաջարկում։ Առաջարկում էի վերցնել մի ոլորտ, դա կլիներ օնկոլոգիան, այսինքն քաղցկեղի ճարուրակ հիվանդությունների հետ կապված ոլորտը, որը ըստ իրանց հաշվետվությունների տարեկան 8 միլիարդ դրամ էր, թող հիմա լինի տարեկան 30 միլիարդ դրամ։ Եվ բոլորից, ինչ որ X չափի, ասենք ամսական 500 դրամ, բոլորից վերցնելով, ծայրից ծայր փոխհատուցում էր այդ ոլորտը։ 500 դրամ վճարում էին և օլիգարխները, ովքեր միլիարդեր են, և թոշակառու տատիկները, բոլորը վճարում էին 500 դրամ։ Թոշակառու տատիկները բավարար որ դեղից պետք է 500 դրամ վճարեն, ամեն հունվարի 1-ի մի 500 դրամով թոշակները բարձրանում են։ Այ հենց այդտեղից 500 դրամ վճարում էին։ Եթե տատիկին 500 դրամ սենց դնես չի երիկում ամսվա ծախսերի համար, հավատացնում եմ ձեզ, 1000 դրամ էլ ավելացնես, ծախսերը մեկա չի երիկելու։ Տակ չտու այդ 500 դրամը, սա կոչվում է սոցիալական հանրային համերաշխություն, որպեսի դու գաս ինձ ասես, հարգելի ուժեղ, հարգելի առողջ, թույլի փոխարեն ջանքթափի մեծ հաճույքով, բայց թույլը թող ցույց տա, որ ինքն էլ է ուզում, որ այդ հարցը լուծվի։ Թույլը թող ցույց տա, որ ինքը մուֆտջի պորտաբույց չի, որովհետև շատ հաճախ ես չեմ կարողանում զայնազանել թույլին մուֆտջի պորտաբույցից։ Սա կարևոր է։ Թույլը և մուֆտջի պորտաբույցը դրանք տարբեր բաներ են, գլուխս չփորձեք հարթուկել։ Իսկ որպեսի դա զանազանենք, 500 դրամ ամեն ամիս Հայաստանում ապրող բոլորից գանձում ու բռնա գանձում ես, ոնց ուզում ես արա, հաստատ այդ 500 դրամը ունեն։ Արդյունքում օնկոլոգիան, քաղցկեղի ոլորտը ծայրից ծայր ապահովագրում ես։ Հիմա նայեք, ծայրից ծայր նշանակում է բոլոր դիագնոզները վիրահատությունով, ճառագայթով, քիմիայով։ Քիմիայի համար այդ դեղ շուկայի պորնոն դադարեցնում ես, այդպես բան չի կարելի, դեղը միգին ունի, այս դեղը արժե այսքան, բոլոր տեղերում արժե այդքան և վերջ։ Դեղը թանկ է գալիս, գնում ես Հնդկաստանից մի մեշոկ շալակում բերում ես, ստեղ քոմո դեղագործական բաներում, գործարաններում խփում ես, էժանով այդ դեղը ոնց որ Վրաստանն է անում, Վրաստանի օրինակով քոմոդ քիմիոթերապիան էժանացնում ես, ոնց ուզում ես արա, եթե չես կարում հրաժարական ես տալի, գալիսանա ով կարում է, կարում է, չի կարում հրաժարականը տալի, գալիսանա ով կարում է։ Դեղերի հարցը սենց լուծեցիր։ Օնկոլոգիայով զբաղվող թերապևտներն ու վիրաբույժները շատ չեն, այս երկու ձեռիս մատների վրա հաշված մարդիկ են, 10-15-20 հոգու վերահսկելը նրանց գիտելիքները լավն են, թե չէ շատ հեշտ է, շատ հեշտ է։
Eli am asum, dersit, arta sammanit, mer hairena kitsner, stiurka hai. Ovcher competente în șatul jegen, care în gang, cam misia sarken, stec studien, cam computerul care ați dănesc studie, stai nase, bejișcă, zicum mai et cante, ci zile, dar gorzna can hâmpuțuna, dersit galisen tenument, jentadren, sahakian, Artur Mușevici, caruma et oncologia în alit, ce test nu e vor caruma, astmen, cestentali, parun sahakian, hai asta nu-mi sah, hai asta ne lasne, sahakian, Artur, competent ai zgorza anelu. După mi gânațe, gândadrenc, Hakopian, Gvidoni mod. Hoschiorinac. Hakopian, Gvidon, competent ci. Ed, Bart, viatu, sună Gvidoni mi vă stai. Esinci oncologă, tira pe tuma, am boc ce angajez țavalin. Esnius oncologă, tere ci berum. Esinci manipulația în arji escandere, am voște șucaia canov, nerne sânge, păti came. Asta numesc. Șucaia can cicaste. Pora hava cum este țairi țair. Inci can oncologia e dar în cioc. Ereha, manca buja cam praxica, e mice forțe ruțun. Bați aruțun care al din mine experimental, e varta sa mă numirea canal sau bujunele. Ai sunt de experimental metod ca, dar ce pohatuțum, iete, votă experimentală de mic cenci. Ce muzum imand la evem? Arta sa mă num bujumă, ce pohatuțum? Իսկ նույնիսկ կարելի է մանկաբուժական պրակտիկան արտասահմանում բուժումնել։ Մտցնես, որպեսի չասեն, այսքան փող հավաքեք, այս բանը անենք։ Ամեն անգամ, երբ որ ինձ ուղարկում են, ասում են, այս երեխին պրոբլեմա պետք։ Այս երեխուն ոնց օգնենք, առողջապահության նախարարին էի։ Հետո նեղացավ Արմեն Արմոս Մարտիրոսյանը, իսկ ասում եք, ես տենց բան անում։ Ասում բայց իրանց պրոբլեմն այ ընկեր, իրանք վիզ են վերցրել, որ այս երեխուն հարցերը պետք է լուծեն։ Դու ցելես ասում ես, այսքան փող հավքեք, որ այս երեխուն ուղարկենք ստուգման, բա առողջապահության նախարար տանձի փոչ ա՞ն դե նստած։ Հասկանում ես, ամեն անգամ երբ որ տենց փող հավաքեք, որ ես ինչի երեխուն, վաղը կարող աստված Եվրոպա իմ երեխուն է դիլի, բա առողջապահության նախարար տանձի փոչ ա՞ն դե նստած։ Նա պետք է այդ հարցը լուծած լինի վաղուց, վաղուց։ Ու ոչ ոք քո չասի փող չկա, մի ոլորտ օնկոլոգիան հանգիստ կարան փոխհատուցեն, հանգիստ։ Ուրուսկաբանությունը։ Իսկ ուրուսկաբանությունը դա ամենաթանկ բարոյական մարալի տեսանկյունից, ամենածանը հոգեբանական տեսանկյունից ամենաանտանելի բանն է։ Ու հենց սկսեցին իրանք փող ծախսել, ֆոնդը սկսեց փող ծախսել։ Ֆոնդը կսկսի նաև սկրինինգներով զբաղվել, նորմալ սկրինինգներով։ Այս դեպքում արդեն չեն է թա ասեն 16 տարեկանին, արի Գարդասիլ սրսկենք, որ օրծելության էֆեկտը տենան։ Չէ։ Հաջորդ օրը կվերկենանք, սկսեն նորմալ պապկսուկ անեն։ Իսկ հաջորդ օրը, եթե պապկսուկը նորմալ արին, հենց այդ տարվա մեջ արդեն լիքը գործ դեպք կհայտնաբերեն ու կկանխարգել են քաղցրի զարգացումը։ Հենց այդ տարի կվերցեն ու սկսեն մամոգրաֆիան իրականացնել։ Հենց որ օրը մամոգրաֆիան որ գյուղում որ իրականացրի, հենց այդ գյուղում հաջորդ օրը ուռուցքի ստատիստիկան կցելու ես։ Հենց հաստաղու կոլոնոսկոպիան թաքնված արյուն կղանքում, միզապարկի սոնո, շանագանակա գեղձի սոնոգրաֆիաներ, թոքերի կատե ծխողների մոտ ու համապատասխան տարիքին վերաբերող բոլոր սկրինինգները, մի օրում կսկսեն իրականացնել, որովհետև արդեն փողը տալու է ֆոնդը, ով վճարումը նայել կսկսի վիզ դնել, որ այդ քիչ վճարի, ու ուռուցքը հայտնաբերի վաղ փուլերում։ Իսկ վաղ փուլերում համ բուժումն է էժան, համ արդյունքն է լավ։ 100%-ով բուժում ես մարդուն։ Ջոգի կապ է։ Մասնագետներն շատ չեն ասի, 10-20 հոգի են, 10-20-ին էլ կարաս լիցենզավորես ու վերահսկես։ Դեղերի հարցն էլ ասեցի կարաս լուծես։ Երբ որ ես համակարգը մի ոլորտի վրա, մի դիագնոզի վրա կորոշվի, ու բոլորը գող կլնեն։ Մարդիկ կհանդուրժեն, որ դերևս շաքարային դիաբետի սրտի համար երկրում այն վիճակն է, ինչ որ հիմա է։ Բայց բոլորի ընտանիքներում կամ բոլորի ընկերական շրջապատում ուռուցքով մարդ կա, կամ եղել է, կամ դեռ լինելու է, բոլորին է սա առնչվելու։ Մի հոգի չի լինելու, որ ասի չէ։ Հաջորդ քայլը։ Արդեն ունես փորձը, արդեն համակարգը աշխատում է, վերահսկման մեխանիզմները մշակած են, ստոր ջրյա խութերը հայտնաբերված են, դու տեսար ինչ խնդիրների ես առնչվում ես ծրագիր իրականացնելուց։ Կայացավ
mi volorti vrea puciur, volorti vrea caiațam, astfel este hajort volortin. Orinac, șacara în diabet. Șacara în diabet i het cahfat. Amen. Inch, scusumes, măținele apauva gluciantac. Poh vor devet. În tot șacarul tatin vor hingar de ram văcearum, iranit el poh ce sversnă. Inch, șarul n-a cum a hingar de ram văcearel, oncologia în pagelu hamar. Mi vot hetes cașfon. Ենթադրենք, սկսում ես 500 դրամը ամեն մեկից բնակցությունից հավաքել, որոնք թոշակառու չեն, ենթադրենք, միջև չգիտեմ, ես ինչ տարիքին եմ, կամ պետության նպաստի տակ չեմ, թոշակառու չեմ, բոլորից 500-ական հավաքում ես, որտից ուզում ես թոթա, բռնագանձի, բռնագանձի 500 դրամ պետք է փոկես, մի ձև, 500 դրամն էլ սիմվոլիկ եմ ասում, ընդհանրապես 500 դրամ էլ չի բռնում, ավելի ցածր գումար է, այդ 500 դրամն էլ դնում ես շաքարային դիաբետի հետ կապված, թե դեղերը, թե ինսուլինը, թե պրոֆիլակտիկան, թե ենթադրենք բարդությունները լրիվ, սկսում ես լիցենզավորել, էլի հատիկ-հատիկ, շատ են բժիշկները, ամբողջ պոլիկլինիկաները մեծ քանակի բժիշկ կա, դժվար է այդքանին վերահսկել, մենակ շաքարի գծով կանչում ես քնություն են տալի, ամբողջ պոլիկլինիկաներում, օրինակ շաքարային դիաբետի գծով բոլորը քնություն են տալի, տենում ես բոլորը կոմպետենտ են, ամբողջ երկիրդ կոմպետենտ է այդ մի դիագնոզի վրա ու դրա բարդությունների հետ կապված ենթադրենք կամ բարդությունները թողում ես հաջորդ փուլով ես անում բարդությունները նոր սկսում ես վճարել դու միշտ վճարում ես որակյալ բժշկության համար այն մնացած առումներով մարդիկ յոլա են գնում այնպես ինչպես յոլա են գնում ես 30 տարի 2 տարի ես կոմենկոն բան չի փոխում բայց արդյունքում դու ունենում ես կուր ձիք համակարգ շաքարային դիաբետի հարցն է լուծեցիր բարդություններով հանդերձ, անցնում ես սիրտանոթայինին, ինչի եմ սկսես նրան, սա ամենաբարդ, ամենամեծ մահացություն տվող ոլորտներն են, հատիկ-հատիկ, խումբ առ խումբ, փուլ առ փուլ, ու միշտ գումարը հաջորդ ծրագրի համար, վերցնում ես ավելի փոքր շրջանակ մարդկանցից, Վերջը գալի հասնում է նրան, որ ենթադրենք մի միլիոն դրամից ավել ստացող մարդիկ, ամսական տալիս են ոչ թե 2-3-500 դրամ, այլ տալիս են ամսական 50,000 դրամ, 200,000 դրամ ապահովագրության համար տալիս են, խոսքի օրինակ, ախպեր ջան, հասկացա, բայց առաջի ներդրումը անում են բոլորը, անխտիր, մուֆտջի չի կարա լինի, անխտիր, ու սա բունտ էլ չի կարա առաջ, եթե բունտ կլինի, ես խոսք եմ տալիս, ես այդ բունտը մենակ իմ խոսքով այդ մարդկանց կլրացնեմ, կհամոզեմ, կբանանեմ, բայց դուք պետք է երաշխավորեք էֆեկտ, մարդը պետք է առոտը զարտի, տենա, որ ուրիշ համակարգում է զարտն է, էլ մտքով չանցնի, ու ռուսկով կհիվանդանամ, թե չէ, վախեցած գալիս ասում, բժի ջան, կարող ու ռուս լինի մոտս, ոչ մի սկրինինգ չի անցը, ոչ մի սկրինինգ, մի հատ լավ է դեպքերը հետո կպատմեմ. Ոչ մի սկրինինգ չի անցել։ Ասենց, փուլ առ փուլ, ոլորտ առ ոլորտ, ամբողջ ազգաբնակցությանը։ Սա կլինի ապահովագրություն, սա իմ առաջարկած տակտիկան է, ես էշիպես կզռամ, թե դուք ուրիշ ճանապարհով արդյունքի հասնեք։ Եթե ուրիշ ճանապարհով արդյունքի հասնեք, ես հենց այսպես դուս կգամ, եթե էշիպես կզռամ։ Եթե դուք ուրիշ դուք մուտիլով կա եք անելու, ասելու եք 95%, այն 5%-ը չենք փակում, ասելու եք փողը չի երիքում, ասելու եք կամ էլ, չգիտեմ, 5-10-20 տարի հետո եք ռեզուլտատ ունենալու, առաջիկա 1-2-3 տարվա ընթացքում դուք չեք կարա ռեզուլտատ ունենաք համապարփակ ամբողջ հարաբերություն, դուք դիագնոզների մեջ ոչինչ չեք կարա ունենալ, թե ունեցաք էլ եմ ասում, էշիպես զռամ, այսպես միացնեմ ու մի ամբողջ լայվ էշիպես զռամ, եթե դուք այսօրվա առողջապահության կազմակերպիչներ, ամերիկյան համալսարանի ձեր կոնսուլտանտներից բռնած, եթե կարանաք ապահովագրության հարց լուծեք հանրապետությունով մեկ, դուք մուտիլով քիզ բացի ուրիշ բան չեք կարանեք, այսքանը ձեր ցավը տանեմ, так что եթե ուզում եք առողջապահության ապահովագրություն, սկսում եք օնկոցենտրներից, բարդ բան չկա դեռ, օնկոցենտրները օնկովիրատություն անողներով, ու չփորձի մի հիվանդանոց ուռուց հեռացնի, որը չի վերաբերվում իրան, կամ եթե հեռացնում է, բացառապես օնկոլոգի հսկողությամբ։
հաղսկեղ ն առաջին հերթին ու 100%-անոց ծածկույթ, ոչ թե այ բացառ, բացառությունը ասացի որնա, Հայաստանի Հանրապետության տարածքում չի կարա լինի բացառություն, մենակ արտասահմանում բուժումը եւ էքսպերիմենտալ բուժումը, իտո միայն բանը մեծերի համար, երեխային կարելի արտասահմանում բուժումը փոխհատուցել, եթե դա էքսպերիմենտալ բուժում չի, երեխայի օնկոլոգիան այդքան քանակով շատ չի, հաստատ կարակ է հարցը լուծենք։ Ժորժ ջան, ստե հարցեր էին գրել, ես էս հարցերին էլ եի ուզում պատասխանել, բայց ես թվում եմ եթերը շատ երկար կլինի, եթե հետաքրքիր կլինի կամ կիսատ բաներ կտենամ, բան կանեմ, մի ուրիշ անգամ էլ, բայց էս ամեն ինչը ինչ վերաբերում է առողջապահության, ապահովագրությանը, ընդհանուր գծերով, առանձին ամեն կետի մեջ կարա մասնավորեցնեմ, խորանամ, լիքօրինակ բերեմ, ու ես ինչ որ խոսում եմ, ես անուն ազգանուններով գիտեմ, էլի, ես ինչ որ մեղադրում եմ, մեկին որ ասում եմ բանգաբութուլկա, բայց ես կարամ ասեմ, միապ եկա ցուցակ գրեմ բանգաբութուլկեքի, ասեմ ես էլ, այդ բանգաբութուլկեքը, ես ամեն ինչը ըստ էության բանկա, իսկ ում նեղացեցի կներեք ժողովուրդ ջան, բայց եկեք ընդունեք, որ լիքը մարդ իր տեղում չի էլի, լիքը մարդ,